Արգելի այնակիցներ, Փաշինյանի մտադրությունն ու հստակ խոստովանությունը Արցախի անձման վերաբերյալ Հայաստանում եւ Արցախում նոր իրավիճակ է ստեղծել։ Մի կողմից այս մասին այլ փաթեթավորում ապնաբազմից է խոսել, սակայն այս հայտարարությունը կարծես պատասխան էր բոլոր այն անձանց, ովքեր միջև հիմա կասկածում էին կամ չէին ուզում խոստովանել, որ Փաշինյանի Արցախի հարցով բանակցությունների հիմքում հենց Արցախն ադրբեջանացման տանելու գաղափարն է։ Մյուս կողմից թվում է, թե այս մասին արդեն ամեն ինչ ասվել է, պատճառը հետևանքային կապից մինչև դրա ծանր հետևանքներ, սակայն հարցին այլ դիտանկյունից անդրադառնալու անհրաժեշտություն կա։ Երբ մեկ տարի առաջ Փաշինյանը հայտարարում էր Արցախի հարցով նշաձողի չեսման մասին, իշխանական պատգամավորներից ոմանք ջանասիրաբար ձայնակցում էին, հայտարարում, որ Արցախը կարող է ապագա ունենալ Ադրբեջանի կազմում։ Սակայն որոշտենել փորձում էին հարցան համոզել, որ իրենց ղեկավարի հայտարարությունների հիմքում Արցախի կամ Հայաստանի բնակավայրի հանձնումը չէ։ Արդեն կարևոր էլ չէ, թե ովքեր էին անկեղծ հավատում Փաշինյանի խոսքին, ովքեր էին քարոշական ֆոնը ապահովում։ Սակայն փաստ է, որ ոմանք իշխանության ներսում շարունակում էին պնդել, որ իրականում հանձնման հարց օրակարգում չկա։ Հիմա, երբ առավել քան երբևէ Փաշինյանը պարզ ու հստակ հայտարարում է, որ պատրաստ է ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, իսկ ավելի վաղ էլ ընդգծում, որ այլևս չի վիրավորվում, երբ իրեն դավաճանեն ասում, իրավիճակը շատ ավելի այլ բնույթ է ստանում։ Իշխանական թիմից ցանկացած ներկայացուցիչ, պատգամավոր, նախարար, առասարակ քաղաքական պաշտոն զբաղեցնող անձ, իշխանության քաղաքական, քարոշական կամ մեկ այլ դաշտ պաստարկող դեմք պետք է հստակ ընտրություն կատարի։ Մեկ բան է քաղաքական կոլեկտիվ պատասխանատվության տակ մտնելը, մեկ այլ բան անհատապես գիտակցելը, որ պատմության մեջս մտնում որպես անձ, ով իր համաձայնությունը տվել Արցախի հանձնմանը։ Կարևոր չէ, թե ինչպես այս ամբոնից իշխանությունը կպաշտպանվի, թե ով ինչ ճանասիրությամբ կկիսի այս խարանը, սակայն պետք է գիտակցեք, որ դուք կամ ձեզանից ոմանք ընտրություն կատարելու հնարավորություն դեռևս ունեն։ Հիշեք, ոստիկանությամբ, քնիշներով, դատախազներով, դատավորներով կամ ուղղակի գնդակահարությամբ միայն կարող եք ժամանակ ձգել, սակայն պատմությունը սրբագրելու և հանձնողի խարանը ջնջելու հնարավորություն չեք ունենալու։ Կանգնեք ու կանգնեցրեք ձեր այն առաջնորդին, ով մի քանի տարի առաջ ձեզ հասարակությանը բոլորին համոզում էր, որ Արցախը Հայաստանը և վերջ։ Նախընտրական արշավի հիմքում դնում էր Արցախի ինքնորոշման իրավունքը, սակայն այսօր ձեզ, մեզ, բոլորիս ստում է, հայտարարելով, թե գնում է Արցախն ու արցախցիներին դավաճանելու ճանապարհով։ Գործեղ, քանի դեռ ուշ չէ, հակառակ դեպքում այս դաժան քաղաքական որոշման հետևանքն ու ծանր դատավճիռը անընդհատ հետապնդելու է ձեզ և ձեր սերունդներին։